Հարգելի արժանախագահ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նախ արձագանքեմ իմ շատ հարգարժան գործընկեր պարոն Իգիցյանի ելույթին, առայն որ երբ որ ասվում է, որ դուգանքներ եք ավելացնում կամ ոստիկանական երկիր կդառնա սենց կամ իրավունքներ աբոտն արվում կամ մարդու իրավունքները պիտի պաշտպանվեն, դրանից մի նեղվեք և անցյալը մեջ բերելով բնականաբար ապագան չեք կարող կանխարոշել, ասելով, որ մեզանից մարդիկ կան, որ բանտերում նստել են անուն ազատության, եւ հետեւաբար մենք երբեւե չենք ոտնահար իրավունքներ, դա մեզանից մի սպասեք բան, այսինքն շատ ունենք դեպքեր, որ ընդդիմադիր գործիչը դարել է դիկտատոր ուղակի, դրա համար դա վատ օրինակ է, պետք չի ասել, օրինակ դուք անձամբ, որքանով որ հիշում եմ, դեմ եք քվեարկել եւ տապալել ընդդիմության իրավունքը քննիչ հանձնաժողով ունենալու, որքան էլ որ դուք լինեք, ես ձեզ գիտեմ որպես բնույթով ժողովրդավար մարդ, բայց մեծ ամասնության մեջ դուք դեմ եք քվեարկել եւ տապալել եք ընդդիմության սահմանադրական իրավունքը, հետեւաբար դրանից հետո էլի բաներ կարող եմ ասել, բայց ուզում եմ ասել, այդ օրինակները սխալ օրինակներն են, պետք է մենք անընդհատ զգոն լինենք, որ անընդհատ հետևենք, որ որևէ մեկը չանցնի իր լիազորությունների սահմանները եւ ոտնահարի մարդու իրավունքները։ Նախագծի մասին մենք արդեն 3 ամիս է, 4 ամիս է, ասում ենք առաջի ամսվա արտակարգ դրությունից հետո պետք է անցնենք այլ ռեժիմների, որովհետև երկրի տնտեսությանը իրապես լուրջ վնաս է հասցնում արտակարգ դրությունը, սկսած սահմանների փակ լինել, ներքին տնտեսական հարցեր, հազար ու մի խնդիր, հիմա չեմ կարող այդ ամեն ինչը էստեղ նշել, բայց մի ամսվա ստուգումով արտակարգ դրության փոխարեն մեզ առաջարկում են մինչև 6 ամիս կարանտին հայտարարելու նոր իրավակարգավորումներով նախագիծ, որը բազմաթիվ խնդիրներ ունի, մի մասը շտկվեց ընթացքում պետաիրավականում քննարկումների ժամանակ, մի մասը չշտկվեց, մեր մտահոգությունն այն է, որ այն ունի իր մեջ հակասահմանադրական դրույթներ կապված մարդու իրավունքների հետ կապված, առաջինը սա, եւ երկրորդը կարանտին հայտարարելու հանրապետության տարածքով մեկ ուղերձը շատ վատ ուղերձ է, եւ ես մտահոգություն ունեմ, որ այն երկրները, որոնք պատրաստվում էին Հայաստանի քաղաքացիների համար սահմանները բացել սեպտեմբերի 12-ից հետո կարանտինի արտակարգ դրության դադարի հիմքով, հնարավոր է, որ հիմա շարունակեն կարանտինի հիմքով նույն սահմանափակումները մեր նկատմամբ պահպանել, որից տուժվելու է մեր տնտեսությունը, մեր ժողովուրդը, մենք բոլորս, եւ կարելի է էլի քննարկել, գտնել տարբերակներ, օրեր ունենք դեռ մենք, եւ այդ անվանումը փոխել անգամ կարանտին հայտարարելու հետ կապված, այդ միջազգային առողջապահական կազմակերպության դիրեկտիվաները, որոնք շատ դեպքերում շատ հակասական են եղել, դրանք վերանայել, օրինակ այդ մոտեցումները, որ պարտադիր կարող են կիրառվել, էլի բազմաթիվ խնդիրներ, ես կրկնում եմ, 5 ամիս ունենք սրա վրա աշխատելու, հիմնական զեկուցողը 5 րոպե է զեկուցել այս նախագիծը, ինչու նաև այս ռեժիմով գալ նման բան քննարկել, բնականաբար լուսավոր Հայաստան դեմ քվեարկի այս նախաձեռնությանը, որովհետև այն չի բխում այսօրվա խնդիրների լուծումներից եւ այն ավելի է խնդիրներ առաջացնելու։ Շնորհակալ եմ։ Բարգավաճ Հայաստանից խոսի։